Փետրվարի 7-ին ներքին գործերի նախարարության ոստիկանության հասարակական անվտանգության ապահովման գլխավոր վարչության անչափահասների հանցավորության եւ ընտանեկան բռնության կանխարգելման վարչության նախաձեռնությամբ տեղի ունեցավ անչափահասների անվտանգության ապահովման եւ նրանց վտանգներից զերծ պահելու վերաբերյալ աշխատանքային հանդիպում քննարկում։ Հանդիպանը մասնակցում էին գլխավոր դատախազության քնչական կոմիտեի, կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության, Հայաստանում ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի ներկայացուցիչներ եւ երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային փորձագետ Դավիթ Թումասյանը։ Քննարկվեցին անչափահասների կողմից հիմնականում դպրոցներում սառը զենքի եւ այլ վտանգավոր ու վնասակար առարկաների կրման եւ գործածման դեպքերը կանխելու, նրանց արատավոր երևույթների ձերծ պահելուն ուղղված միջոցառումներ։ Անչափահասների հանցավորության եւ ընտանեկան բռնության կանխարգելման վարչության պետ Էդգար Պետրոսյանը անչափահասներին վտանգավոր երևույթների ձերծ պահելու առումով կարևորեց միջգերատեսչական համագործակցությունը եւ պատկան մարմինների աջակցությունը նախատեսված գործընթացին։ Առաջարկներ հնչեցին դպրոցներում արգելվող իրերի ցանկ ստեղծելու վերաբերյալ։ Հանդիպման մասնակիցները ողջունեցին նախաձեռնությունը, հանդես եկան այլ առաջարկներով և պատրաստակամություն հայտնեցին շարունակելու հետագա համագործակցությունը։